Զգացել եք ինչ մոդա է դարձել ամեն ինչի բացօթյան։ Առաջ մենակ փողոցային առևտուրը ու սրճարաններն էին լինում բացօթյա։ Հիմա բացօթյա հարսանիք, բացօթյա ծնունդ, բացօթյա դասընթացներ։ Մնում է մենակ ազգային ժողովի նիստերը լինեն բացօթյա ու պրծ։ Նորաձև են դառնում նաև բացօթյա ներկայացումները։ Ու չնայած նրան, որ ես տենց թիթիզ բաներից հեռու եմ, ամեն դեպքում որոշեցի արձագանքել ձեր բազմաթիվ նամակներին ու մի հատ մեծ բացօթյա ներկայացում կազմակերպել։ Ուշադրություն, այ այն հատվածում լինելու է շատ մեծ սիրուն բեմ, իսկ այս ամբողջ հրապարակում լինելու են լիքը սեղաններ ու աթոռներ, որ գաք նստեք, երկու ժամ ստենդափ լսեք ու ծիծաղեք։ Ընդմիջումներին էլ կարող եք օգտվել բարի տարատեսակ խմիչքներից ու շատ համեղ խոհանոցից։ Իմիջայլոց, եթե էլեկտրոնային երաժշտության սիրահար եք, ներկայացումից հետո տեղ չգնաք, որովհետև շատ թույն դիջեյ է լինելու, որը մինչև ուշ երեկո նվագելու է մեզ համար։ Ուրեմն հանդիպում ենք օգոստոսի 28-ին երեկոյան ժամը 7-ից անգլիական այգում Սունդուկյան թատրոնի դիմաց։ Ասի հրավիրեմ, չասեք չհրավիրեց։